լեին, դերեկացնել լեին, այսինքն արդեն սահմանագիծը անցրացրել այդ ամեն ինչի, որ արդեն դա էր մնում։ Միփոքրիկ ուզենք հասկանալ, թե ուղղակի պարզապես ինչ որտեղ այդպես իրաց վերաբերվում է։ Շնորհակալություն, նախ բայց ես ծույլտվության փոքր անդրադարձա նախորդ նշվածներին։ Ես նաև հիշեցնել Բալզակի խոսքերը. «Ճարտարապետությունը վարքերի հայելին է»։ Եմ ուզում հարց ակերպել։ Իսկ մենք կարող ենք դորալապես այդ ճարտարապետություն ունենալ այն արժի համակարգի պայմաններում, որ կա մեր վերջին 20-25 տարիներին։ Արժի համակարգ մտածելակերպ, իշխանությունների վերաբերմամբ, օրենքի գերակայության խնդիր, այլ ճարտարապետությունը, եթե ոսենք պատկերացնեն, արդեն չեն դրի իր վրա ճշմարիտ տարեկտի գործառույթ։ Այսինքն մենք ունեցել ենք այն, ինչ որ ունենք, բնականորեն ես խորին համոզման սա ասում, որովհետև դա հենց պետք է այս ճարտարապետությունը պատմի 20 տարվա մեջ ինչ է կատարվել Հայաստանում։ Այդ տիպի ճարտարապետություն մենք չենք կարող ունենալ։ Եթե ուզում ենք ավելի լավ միջավայր ունենալ, պետք է արժե համակարգը փոխել և իշխանության և ժողովրդության և հավաքածուն կարողացած կարողացում։ Հիմա ինքնական շինարարության մասին, որը իսկական խոցը, ես ասեմ, անկախության տարիներին միայն կառավարության 7 որոշում են ընդունվել, նախքան օրենք են ընդունվել ինքնական կառույցների մասին, բայց խնդիրը մինչև այսօր չի լուծվում, որովհետև մենք գնում ենք հետևանքները վերացնելու ճանապարհով, բայց ոչ կանխարգելու։ Հիմա այս վերջի դեպքում դա հետևանքի վերացումն է ստացվում։ Ինքնական շինարարության սահմանումը տրված է քաղաքացիական օրենսգրքի 188-րդ ուղղությամբ, այլ այնտեղ 4 բնորոշում կա ինքնական կառույցի։ Մեկ, որ այդ նպատակով նախատեսված հողամասում չի կառուցված։ Երկրորդ, որ կառուցվել է առանց շինարարության դիտողության։ Երրորդ, որ կառուցվել է շինարարության դիտողության պայմանների միական խախտումներով։ Եվ 4-րդ, որ կառուցվել է քաղաքաշտական նորմերի էական խախտում։ 4 խախտում դա ինչպես ինքնակամի սահմանումն է։ Հիմա կոնկրետ այս դեպքի պարագան, տարբեր կարծիքներ են ես ասել անկեղծ ասած։ Մի կողմ ասում է, որ դա նաև պետական կամ համանքային հողի վրա է կառուցված, այսինքն այդ նպատակի համար չնախատեսված հողներ են։ Պլյուս դրան ինչ-որ նորմերի խախտումներ կան։ Մյուս կողմ ասում է, որ չէ, դա իր հողի վրա է կառուցված, այսի խնդիր չկա ու ասած։ Հիմա գործը դատարանում է։ Այսպես գնահատական տալ, թե ինչ է կատարում, շատ դժվար է, մինչև դատարանի վիճելը չի լինի։ Շատ դատարանում է, դատարանի վերջինը լինի, հետո քանդեն, պարզաբանումներ ամեն ինչ կարող։ Ինչ կարող ասում, մի քանի անգամ զգուշացրել են։ Դա ուրիշ բան։ Չի լսել։ Չի լսել, այդ օրենքը հստակ ասում է, եթե հուշարձանների, թեկուզ հուշարձանների պահպանության բնագավառ ասեմ, եղել են բազմաթիվ այդպիսի դեպքեր, խախտել են, կառուցել են շենք չինարարություններ, դատահարացան միջոցով մենք կարողացել ենք հասնել դատարանի որոշով ապամուտնաժելի քանդակ։ Ոչ մի խնդիր չի առաջացել։ Հիմա քիչ ինչ որ առաջ ասացի, դու 2 ամիսը սպասեն, դատարանի վճիրներ, պարզաբանումները դեր, քանդեն վերացնեն ոչնչ դրած խոսակցությունները չէ, մեկ էլ ես տանու չէ, ինչ չէ դա տերնում ենք ցել։ Մի կողմ ասնա բազմից զուշացվել է, եւ այլն եւ այլն։ Հիմա խնդիրը սա է, ես ենթադրում եմ, որ ոչ քաղաքապետի, ոչ էլ նախորդ տվողների համար հեշտ չէ նման որոշում կայացնել, իրոք շատ ցանկ։ Հասկանալի է, մենակ դա չի, սա սկիզբն է։ Զորավար, ասենք, այսպես է խոսքը, չէ, բնիշկների սխալները շատ արագ են մոռացվում, որտեղ հողի տակ են։ Ճարտարապետների սխալները միշտ մեր աչքի առաջ են։ Գրեթե չեն ուղղվում քաղաքաշինության ուղղվում սխալները, որ ոստական չեն ուղղվում։ Զորավար հաջող ծերունների ուսերի վրա է ծառանում այդ տեղը։ Իսկ վերանալ օրենքը պետք է։ Մենակ 2007 թվականը ես նայում եմ մի շաբաթում 10 հատ ինքնական կառուցապան մոտաժ։ Ես բանան իմ հետ ասա իմ թվական։ Այո, հա, ճիշտ է։ Անում են, ասում են, անում են, ասում են։ Այո, նա զարգացի դեպքը չի սա։ Բայց ես նորից եմ ասում, որպեսի մենք չունենանք այսպեսի ցավալի բաներ, քանդել իրոք շատ տխուր բան։ Այդ կա կանխարգել։ Չէ, քանդել ոչինչ, թող հինը հետացել։ Համ պետք է քանդել։ Լավ, նա